Երկու օրտեված օպերացիայի արդյունքում Գերմանիայի հատուկ ծառայությունները ձերբակալել են Բեռլինի օթակայանում ծրագրվող ահաբեկչության կազմակերպչին։ 22-ամյա սիրիացի Ջաբեր Ալ-Բաքրը թաքնվել է ծանոթ սիրիացիների մոտ, որոնք ոստիկանական ծանոթման նկարով ճանաչել էին ահաբեկչին և վնասազերծել մինչև հատուկ ջոկատայինների ժամանումը։ Լայպցիգի ոստիկանությունը Ալ-Բաքրի տանը հայտնաբերել է ահաբեկչական գործունեության ապացույցներ, 1.5 կիլոգրամ հզոր պայթուցիկ և սարքավորումներ։ Հայտնաբերված պայթուցիկը պատկանում է այն ռումբերի դասին, որոնք օգտագործվել են Բրյուսելում ու Փարիզում իրականացված զանգվածային ահաբեկչությունների ժամանակ։ Արդեն հայտնի է, որ կասկածյալը կապ ունի Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման հետ։ Ահաբեկչի թիրախում Գերմանիայի տրանսպորտային ենթակառուցվածքներն են եղել ու մայրաքաղաքի օթակայանը։ Հետաքննության դաշնային բյուրոյի ղեկավարի խոսքով Գերմանիայից սպառնացող վտանգի մասին տեղեկություն կար տարեսկզբից, և այս ընթացքում նրանց հաջողվել է կանխել բազմաթիվ ահաբեկչություններ։ Այս հայտարարությունը անհանգստության ու տագնապի ալիք է բարձրացել գերմանացիների շրջանում, որոնց շտապել է հանգստացնել ներքին գործերի նախարարը, վստահեցնելով, թե վտանգն իրականում մեծ չէ։ Սակայն նախարարի խոսքերն ավելի են զայրացրել փախստականների դեմ տրամադրված քաղաքացիներին։ Ֆրանկֆուրտում ակտիվիստները քարկոծել են ներգաղթյալներին տեղափոխող գնացքը։ Միգրացիոն քաղաքականությունը տապալած կանսլեր Մերկելը փորձում է ուղղել սխալն ու փախստականների հարցը քննարկել իր արտասահմանյան այցերի ժամանակ։ Այժմ Մերկելը փորձում է միգրացիոն հոսքը կանգնեցնել հիմքից։ Աֆրիկյան շրջագայությունը Մերկելն ավարտել է օգնության ձեռք մեկնելու խոստումով. Մալին ու Նիգերը ֆինանսական ու տեխնիկական աջակցություն կստանան Գերմանիայից, փոխարենը կկրճատեն մարդկանց արտագաղթը դեպի Գերմանիա։ Բողոքում են նաև ֆրանսիական Քալեյում, ցուցարարները պահանջում են վերացնել ջունգլիներ կոչվող փախստականների ճամբարը, ոստիկանությունը արցունքաբեր գազ է օգտագործել։ Բախումներով է ավարտվել նաև հունական Սալոնիկում մեկնարկած բողոքի խաղաղ ակցիան։ Տասնյակ ծնողներ փակել են դպրոցի մուտքը, որտեղ պետք է մեկնարկեին Սիրիայից ու Աֆղանստանից գաղթած երեխաների համար նախատեսված դասերը։ Մեր երեխաներին կբռնա բարեն, ով է պատասխան տալու։ Մեզ վստահեցնում են, թե երեխաները համապատասխան պատվաստումներ են ստացել։ Մի տեսակ չեմ հավատում։ Ոստիկանությունը ստիպված է եղել կենթանի միջանցքի միջոցով դպրոց ուղեկցել 40 երեխայի։ Հունաստանի պետական դրոշները թափահարելով ու կառավարության միգրացիոն քաղաքականության դեմ բողոքելով, ծնողները քայլել են դեպի կառավարության շենքն ու շարունակել բողոքի ակցիան մինչև ուշ գիշեր։ Կանեղազարյան, ժամը 11:00-ը։